հետևյալն է ձեզ. դուք ինչպես եք պատկերացնում մեր վերադարձը Արցախ։ Ընդհանուր հարցերի մեջ, որոնք այսօր Հայաստանի առջև կանգնած են, ամենից բարդ հարցը այդ հարցն է։ Նախ վերադառնալու համար պետք է ճանաչվի այդ վերադառնալու իրավունքը։ Այսօր Հայաստանը որպես պետություն նույնիսկ չի ուզում խոսալ ընդհանրապես այդ թեմայի շուրջ։ Վերադառնալու իրավունքը եթե չի ճանաչում, ապա ընդհանրապես խոսալ վերադառնալու մասին ուղղակի անիմաստ է։ Եվ առաջնային հարցը, որը մենք տեսնում ենք, հենց վերադառնալու իրավունքի ճանաչումն է, որը միջազգային իրավունքից է բխում, եւ շատ դժվար է այդ հերքել կամ մերժել այդ իրավունքի առկայությունը ընդհանրապես Ղարաբաղից այդ իրավունք այո է։ Դրանից հետո պետք է գնա հետևյալ. վերադարձվող մարդիկ պետք է անվտանգ լինեն եւ ուրեմն խոսքը պետք է գնա անվտանգ վերադարձի մասին։ Այդ տրամաբանության շրջանակներում, այո, հնարավոր է այդ հարցը լուծել։ Ժամանակ է պահանջելու, այո, ժամանակ է պահանջելու։ Դժվար է լինելու, շատ դժվար է լինելու։ Ես չեմ ուզում ավելորդ սենց լավատեսություն հաղորդել ձեզ, բայց իմ կյանքում այնպիսի դրվագներ է եղել, որ թվում էր, թե հարցը ընդհանրապես լուծում չունի, հետևողական աշխատանքով այդ հարցը լուծում ստանում է։ Դու եթե չես հավատում մի հարցի լուծման մեջ, երբեք այդ հարցը երբեք որևէ լուծում չի ստանա։ Ուրեմն մոտեցումը, այդ ալգորիթմը, այսպես ասենք, այդ հարցի կարգավորման դրանից է։ Եվ հիմա մենք խոսում ենք իրավունքի վերադարձի ճանաչման մասին, միջազգային։ Դրանից պետք է սկսել։